Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Նու պայմանագրերի, այսինքն եթե մենք սա ունենում ենք որպես պանջ, ապա սա կնշանակի, որ քաղաքացիական ցանկացած պայմանագրի կողմերի միջև ցանկացած պայման, հա, պետք է դիտարկենք որպես պանջ։ Անշուշտ ցիկլ ինքնին դերկնում է, հա, որ կարող ենք մենք առօրյա խոսակցում ենք մենք օգտագործում կողմերից մեկի պահանջով ամրագրված, չգիտեմ, այս կետը նման բաներ հնարավոր են, այսինքն նման ձևակերպումները ինքնին, ես ասեմ, հա, դա ինչ-որ վատ նպատակ, բացական նպատակ իրեն չեն հետապնդում, որպես պահանջելա, որ այս կետը ևս կարգավորված լինի, բայց այստեղ որ պահանջել 830 ամրագրված, ես կարծում եմ խոսքը ամենը երանգի մասին է։ Այդ էլ շարունակվում է։ Նորայր Փանոսյանը նույն ժամանակ հավատացում Երևան քաղաքի բարոյական փողոցայի իշխան հասեի 40 գործներից ու իրականացող փողոցինա Շահազարյանի դեպքում բացակայության պայմանների եւ բարձրաճանաչի չափի մասին պատասխանատվություն է ձեռք բերել վերջինիս ամուսնու, թե կենտրոնական քաղաքական հանձնաժողովի նախագահի պաշտոնը զբաղեցնող Տիգրան Մուկուչյանի հետ։ Նա հարցը առաջանում, իսկապես եթե գերեզմանը շալադրանքն են ուղակի կարծում, հա, ինքը ստացվում է, որ իման արդեն այդ գործունեություն է իրականացնում։ Հիմա պետք է հարցը տալ, եթե ինքը պայմանագրի չունի, ինչ միտումներով է այդ տարածքում գործունեություն իրականացնում, որտեղ նշված է, ինչքան տարածքային գործունեություն իրականացնում։ Ինքը նախաքանության բաժինը ընդհանրապես այս սա որ թվարկում եմ, բայց դա դառնա։ Կամ թվար որ բանը, այսպես չէ, ոչի բան չկա։ Ես ինչ որ բաներից եմ խոսում, որը հատե առակայած որ կամ հատա այդ էլ սխալ են արել, բայց իսկ որ այդ սխալները ամեն տողում են, հա, ամեն նախադասությունում են։ Հիմա ստեղ է փորձում եմ անկեղծ ասած հասկանալ, եւ ստեղ հակված եմ դարձնում, որ ուղղակի սխալ է արել։ Հիմա եթե ինքը ասում է, որ դրանից այդ հանդիպումից որոշ ժամանակ հետո ես գնացի եւ վերցրեցի արդեն բանեն վարսակալության տալու վերաբերյալ այս դիազորակիրը։ Հիմա ասում ենք, լավ, երբ է հանդիպել, եթե վաճառվելա ապրիլի 29-ին, հա, ինքը դիազորակիրը վերցրել է ոնց որ թե ամսի 15-ին, հիմա եթե դրանից հետո է, հիմա չէ՞ անհասկանալի է, թե 29-ին վաճառվելա, հիմա իր ասածով կարող է եւ ստացվի, եթե որոշ ժամանակ առաջ է հանդիպել, ինքը հանդիպել է ըստ էության մի ժամանակացով, երբ որ այդ մեկը արդեն իսկ վաճառված է։ Այսինքն էս, երբ որ ինքը չկա եւ մենք իր բոլոր բացատրություններն են անորոշ են, հողը բանի 14-ի սկիզբ, դրանից մի քիչ հետո, մենք այս հարցերի պատասխանները երբեւս չենք կարողանում ստանալ, որպեսզի ցույց տան, որ այսինքն այս պատասխանները չստանալու արդյունքում ակնհայտ է դառնում, որ այստեղ առնվազն հակասություն կա, ինչ է 2014-ի տարվա սկիզբ, ինչ է դրանից որոշ ժամանակ հետո, որտեղ եթե մայիսին է ինքը վերցրել, ինքը միտեր, եթե չեմ սխալվում, ինքը ասում մի շաբաթ հետո, դիալոգիրը վերկանդա 15-ին, եթե չեմ սխալվում, ըստ գործի նյութերի, ապա ստացվում է, որ ինքը իր նկարագրած գույություն չունեցող հանդիպման ժամանակ այդ դուք արդեն վաճառված է։ Եվ այդ հանդիպումը ընդհանրապես որևէ նպատակ ունենալ, ըստ էության չէր կարող։ Այսինքն, սա ինքս խոսում է, որ այդ հանդիպումը ըստ էության դեր չի ունեցել, եւ այս մարդը այդ ցուցումները տվել է միանգամայն այլ դրսապաճառներ ունենալով, ինչպես նախորդ օրը ինչ առում ես դրա մասին բարձրացնում էի, նպատակը եղել է, որպեսզի ինքը կամ կալանավորումից ազատվի, կամ էլ ինչ-որ այլ քրեական գործերով իր նկատմամբ, չգիտեմ, ավելի մեծ դիտորոշում ունենա։ Այս պնդումը շատ ավելի է հիմնավորվում ելնելով այն հանգամանքից, որ ընդելի դա այս ամսը կրկնում եմ, մոտ 12 անգամ է ցուցվում տվել, կամ առանձնություններն են հաշվում, միգուցե ավելի շատ են ստացվում, եւ 8-րդ ինքը ընդհանրապես իրան ոչ մեկ սրա վերաբերյալ հարց չի տվել, մեկ էլ ինքը ինչ որ մի դերից խնդրու անգնում, գլխին ինքը որոշում է, որ նման ինչ որ մի բան է եղել, պլյուս կրկնում եմ, որ այս առումով ավելի ուշ կանդրադառնամ, այս անձը չի ներկայացել դատարան եւ այս անձի նշանակմամբ իմ հակընտեր հաշտման իրավունքը ըստ էության իրացված չէ։ Այնուհետև նշվում է,
Այնուհանդերձ Նորայր Փանոսյանը նոտարներից պահանջել եւ ստացել է ամսական 830,000 բարձավճար։ Եկ ես հաշվի առնելով ամբողջ ողջ մեղադրական երկրորդական կառուցվածքը, գործողությունների չառանձվածությունը յուրաքանչյուրին, եթե այսպես հանցածություն է դիտարկում, յուրաքանչյուրի գործողության չնկարագրելը, ուստի ես եւ անջատելուց հետո մասի էլ ավելի իմ այս ծնունդները էլ ավելի են խորանում, ապա ես այս փուլում կարող եի հարցը ասել, լավ, սրանից հետո, ինչպես նախորդ միստում ասացի, ես չկամ այս բոլոր կինոյի հաջորդ սերիալները, բայց ես ստիպված եմ անդրադառնալ, շատ իմ համար շատ ավելի հեշտ կներ, որ այստեղ վերջակի դնեի, ավարտեի, ասես սրանից հետո ընդհանրապես իմ առնությունը միջև դա է, չկա։ Հիմա միջև դա ընդհանրը ենթա, չգիտեմ, ինչ որ համակարգերում ինչ որ անուն է շոշափում եւ երկու գործողություն է նկարագրում, իմ տվյալ տարածք առնվանը այցելել եւ ինձ դիում ներկայացնել, ապա սրանից հետո ընդհանրապես ես այդ կինոյի կառավարիչ չեմ, ես ընդհանրապես չեմ։ Այս ստիպված եմ հիմա ելնելով ստեղծված ոչ ստանդարտ իրավիճակից առանձնանալ այն մեղադրական եզրակացության այս մասերի, հիմքը դնելով դա, որ այս էլ ինչ գրված է նաեւ վերաբերվում է ինձ։ Հիմա Փանոսյանը ինչ է գրված, որ Նորայր Փանոսյանը նոտարներից պահանջի եւ ստացել ամսական 830,000 դրամ ամսավճար։ Որ փուլում է այս արբանը պահանջել եւ ստացել։ Եվ ընդհանրապես պահանջի մասին, այսինքն երբ որ խոսքը գնում է քաղաքացիա իրավական պայմանագրի մասին, ի՞նչ պահանջ կարող է լինել։ Ամուր քրեական գործում հիմա կարծում եմ ես իրականացնում Փանոսյանի պաշտպանությունը դարձեք թե բովանդակային առով, ամուր քրեական գործում հիմա արդեն այստեղ մեկ նախադասություն անգամ չկա, որ իրենց պարտադրել է, հարկադրել է, առավելը ստիպել է եւ այլն եւ այլն եւ այլն։ Այդպիսի բաներ գոյություն չունի։